Նպատակն է մեր երիտասարդ սերունդներին, աշակերտներին ոգեշնչել հայրենասիրությամբ, ասելով, եւ մեր հերոսների ծննդյան օրերը, հերոսական գործունեությունը բարձրաձայնել եւ սերունդներին սփռել, որպեսզի մեր սերունդը ճանաչի մեր հերոսներին ու այդ ոգեշնչման, ոգևորությամբ մեր հայ ազգը, մեր հայ մշակույթը, մեր հայոց պետականությունը ավելի բարգավաճեն ու ավելի պաշտպանված լինի մեր սերունդների դաստիարակությունից ելնելով։ Շատ բացվողի է այսօրվա անվտանգության երեսից։ Մեր սերունդների, կարելի ասել, արգելում են հայրենասիրության դասընթացները։ Կարելի ասել, բաց թողում ունենք մենք այս ոլորտում, որ մեր հերոսների ոգեշնչումը չենք կարող փոխանցել լիարժեք մեր սերունդներին։ Երևի մեր քույրերն ու եղբայրները համաձայն կլինեն, Սևակ ջան, մեզ հետ, որ կան նման բաց թողումներ, մենք կուզենանք ցանկացած առիթ օգտագործենք ի շահ մեր սերունդների դաստիարակման ու ոգեշնչման։ Ուզենում ենք, որ բոլորս միասին, միահամուռ կերպով այս ամեն ինչին զարկ տանք։ Բազեն Սարգսյանի ծննդյան օրվա առիթով թող կոչ լինի բոլորին համախմբման, թող կոչ լինի հայրենասիրության դասընթացների ամեն բնագավառում ընթերցման ու գիտակցական ուղով շարունակելու մեր սերունդներին։